Անուն հոր և որդվո և ոգվույն սրբո ամեն, խնդահույշ դուստր Սիովնի, քարոզյա դուստր Երուսաղեմի, ահա թագավոր քո գարկես, արտար և փրկիչ, նույնը նաև ես, նստյալ հեշի և ավանագի նորա, ուրախացիր մեծ ուրախությամբ Սիոնի դուստր և քարոզիր Երուսաղեմի դուստր, որովհետև ահա քո թագավորը գալիս է դեպի քեզ, արտար, փրկիչ, նույնը նաև ես, նստած էշի և նոր ավանագի վրա։ Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրներ, այսօր իրականացավ 2000 տարի առաջ Զաքարիայի կողմից այս կանխատեսումը, 2000 տարի առաջ Քրիստոսի Երուսաղեմ մուտքով իրականացավ այս կանխատեսումը, որ Քրիստոսից տարեր առաջ Զաքարիա մարգարեն այս մասին խոսել էր, կանխատեսել էր, ասել էր, որ թագավորը պետք է մտնի Երուսաղեմ, այն թագավորը, որ արտար է, այն թագավորը, որ փրկիչ է, և այն թագավորը, որ հեզ է։ Եվ մեր Տիրոջ կյանքի վերջի շաբաթի օրերին Տերը մուտք գործեց Երուսաղեմ։ Եվ Հիսուս Երուսաղեմ մտավ այդ նույն Զաքարիա մարգարեի կանխատեսումի համաձայն էշի և նոր ավանագի վրա նստած և հաղթական մուտք գործեց Երուսաղեմ, չնայած բոլոր տեսակի դժվարությունների և փորձությունների, որովհետև ինքը Քրիստոս թագավորական պալատում չծնվեց, որպես թագավոր չապրեց, որպես թագավոր չգործեց, և Երուսաղեմ էլ չմտավ զենքով, զորքով, զինամթերքով, պահապաններով, նժույգի վրա նստած, այլ Երուսաղեմ մտավ ավանագի վրա նստած, որի վրա ոչ ոք չէր նստել, որը որ խորհուրդն էր հեթանոսների կանչմանը, որոնցից նաև մեկը մենք ենք, որպես հայ ժողովուրդ, որ կանչվեցինք։ Եվ ուրեմն մեր Տիրոջ մուտքը դեպի Երուսաղեմ պետք է որ անշուք լիներ, որովհետև մեր Տերը իր քարոզության 3 տարիների ընթացքում Երուսաղեմ արդեն մտել էր մի քանի անգամ։ Եվ Երուսաղեմն էլ մեծ քաղաք էր, և բնականաբար այդ քաղաքը օրվա մեջ հարյուրավոր, հազարավոր մարդիկ էին մտնում և դուրս գալիս, և շատերն էլ նրանցից հին ժամանակներում բնական է, որ ավանագի վրա պետք է նստած լինեին մտնելով և դուրս գալով։ Եվ ինչու է ասում, որ այսպես մեծ ցնծություն տեղի ունեցավ Քրիստոսի մուտքով, Ավետարանը մեզ ասում է, որ դղրդեցավ քաղաքն զամենայն, դղրդաց ասում է ամբողջ քաղաքը և բոլոր մարդիկ այդ քաղաքի դուրս եկան Տիրոջը ընտառաջ գնալու և իրենց հետ վերցրեցին ճյուղեր արմավենու և զիտենու, ինչպես նաև մարդիկ դուրս եկան և իրենց զգեստներն էին փռում Տիրոջ ճանապարհի առաջ, որ գալիս էր, և հատկապես առաջ վազեցին մանուկները, որոնք որ ամեն ինչից առաջ սիրում են առաջ վազել, որովհետև հետաքրքրասեր են։ Մեծերի մոտ ավելի շատ տարիների ընթացքում այդ հետաքրքրասիրությունը խամրում է, բայց մանուկների մոտ այդ հետաքրքրասիրությունը միշտ կա, և Ովսաննա էին կանչում և ասում են օրհնյալ է Դավթի որդին, որ գալիս է, մեր փրկիչը, որ գալիս է։ Եվ սա ևս դարձյալ մարգարեական կանխատեսումի խոսքեր էր։ Եվ ուրեմն ինչու Քրիստոսին այսպես խուռներամ մեծ բազմությունով դիմավորեցին, որովհետև տեսնում ենք, որ օրեր առաջ Բեթսայդայում տեղի էր ունեցել Տիրոջ հրաշքներից ամենամեծ հրաշքներից մեկը։ Տերը հարություն էր տվել 4 օրվա մեռելին, Ղազարոսին, և երբ որ կարդում ենք Ավետարանը, տեսնում ենք, որ այնտեղ ասվում է, որ այդ հարության պահին ներկա են նաև տարբեր կողմերից հրեաներ, որոնք որ գնում և պատմում են այդ իրադարձությունը ասելով, որ
Ղազարոսը, որ 4 օրվա մեռած մարդ էր, այս մարգարեն, որ մարգարե էին կարծում Քրիստոսի համար, հարություն տվեց։ Եվ շատերը հասկանում են, որ սա Մեսիան է, որովհետև այնպիսի մի հրաշք էր կատարել, որ որևէ մի մարգարեի կողմից այդ հրաշքը չէր տեղի ունեցել։ Որևէ մեկ մարդու կողմից այդ հրաշքը տեղի չէր ունեցել։ Եվ ահա լսում են մարդիկ եւ հասկանում են, որ այս գալացող մարդը սովորական մի ազնվորություն չէ, որ դեպի իրենց է գալիս։ Եվ մեծ բազմությամբ խուրներամ հավաքվում եւ դիմավորում են Քրիստոսին, որովհետեւ տեսնում են Քրիստոսի անձի մեջ գալացող փրկչին։ Եվ մենք էլ այսօր սիրելիներ այդ ապրումն ենք ունենում, որ հավաքվել ենք այստեղ մեր եկեղեցիներում, ճյուղերը վերցնելով մեր ձեռքերում, ինչ ենք անում, նմանվում ենք Երուսաղեմի բոլոր այն բնակիչներին, ովքեր որ դիմավորեցին Քրիստոսին։ Եվ այսօրվա տոնի թելադրությունը եւ խրատը կայանում է հենց այս վիճակի մեջ, որ մեզ հասկացնում է, որ մենք Տիրոջից եկած ազդանշանը պետք է կարողանանք հասկանալ, ինչպես որ հասկացան Երուսաղեմի ժողովուրդը, որ դուրս եկավ Տիրոջը ընտարաջ եւ ընտարաջ գալով փառաբանեց Տիրոջը։ Սակայն միշտ չէ, որ մենք այն ազդակները, որ Աստված ուղարկում է, կարողանում ենք հասկանալ, ըմբռնել։ Երբեմն շատ ու շատ անգամներ, որ Աստված մեր կյանքի մեջ փորձում է գործակցություն ունենալ, տեղ ունենալ, մենք մերժում ենք, երբեմն չհասկանալով, երբեմն չգիտակցելով, եւ երբեմն գիտակցելով, բայց ասելով, որ ժամանակ չունենք, խնդիրներ ունենք, բազում խնդիրները մեզ խանգարում են Տիրոջը ընտարաջ գնալու կամ Տիրոջը ընդունելու։ Երուսաղեմի ժողովուրդը այսօր այս օրվա խորհրդի իշադակության իմաստով ընդունեց Տիրոջը։ Այդ ազդակը Աստծու կողմից ստացված կարողացավ հասկանալ։ Սակայն հասկանալով հանդերձ շատ կարճ ժամանակում նա կորցրեց այդ ազդակը, որովհետև տեսնում ենք, որ օրեր հետո ինքը նույն այդ ժողովուրդը լքում է Քրիստոսին Գեթսեմանի պարտեզում, երբ որ իշխանության ներկայացուցիչները գալիս են եւ բռնում են Քրիստոսին, եւ Քրիստոս տեսնում ենք այնտեղ միայնակ է մնում։ Երբ որ դատավճիռ ենք կարդում, շատերը այդ Երուսաղեմում դիմավորող մարդկանցից ասում են խաչը հանիր նրան։ Եվ ի վերջո խաչի վրա էլ Քրիստոս մենակ է մնում, մի քանի կանայք ընդամենը իր առաջ, բայց Քրիստոս մենակ էլ հաղթում է մահվանը, հաղթում է նաև հենց այդ մարդկանց համար, իրեն մոռացող մարդկանց համար, իրենից հեռացող մարդկանց համար, իրեն անտեսած մարդկանց համար։ Եվ սիրելիներ, այս, որ ասում ենք պատահական միտք չէ, որ արտահայտում ենք, ցանկանում ենք, որ դուք եւս հասկանաք, որ այսօր, որ այսպես խուրներամ հավաքվել ենք մեր եկեղեցիները, որ լցրել ենք մեր եկեղեցիները, եւ բնականաբար մեզ համար մեծ ուրախություն է, որ մեր եկեղեցիները շատ անգամ նեղ են լինում մեր հավատացյալների համար։ Ինչպես որ Քրիստոս, երբ որ տեսավ բոլոր այն Երուսաղեմի ժողովրդին, որ գալիս են դեպի իրեն դիմավորելու, ինքը եւս ուրախացավ։ Այդ ուրախություն ունեցավ, որ ժողովուրդը գալիս է դեպի իրեն ընտարաջ, բայց ցավոք այդ ուրախությունը կարճ տևեց, որովհետև մարդկային բնավորության մեջ կա մի գիծ, որ մենք սիրում ենք միայն փառքի եւ ուրախության ժամանակ լինել ինչ որ մեկի կողքին։ Երբ որ դժվարություն եւ նեղություն է ունենում այդ նույն մարդը, ով որ փառք եւ ուրախություն է ունեցել կամ մեզ պարգևել, շատ անգամ մենք իր կողքին չենք լինում, իր նեղության, իր դժվարության, իր տանջանքների մեջ։ Եվ այսօր Երուսաղեմի ժողովուրդը մեզ ասում է. մի նմանվեք մեզ պես մի եղեք, մենք Քրիստոսի հետ եղանք միայն իր ուրախության, փառքի ժամանակ եւ նրան լքեցինք իր տանջանքի, չարչարանքների ժամանակ։ Եվ այսօր էլ մենք որ հավաքվել ենք այստեղ այս ուրախ առիթով Տիրոջը դիմավորելու, Տիրոջը ընդունելու մեզ հետ, մեր մեջ, թող որ այլևս չթողնենք Տիրոջը, որովհետև առաջիկայում կա օրեր, երբ որ Տերը մատնվելու է
երբ որ Տերը չարչարվելու է, չթողնենք Տիրոջը մենակ, երբ որ Տերը խաչի է բարձրանալու, դարձյալ չթողնենք իրեն մենակ, եւ երբ որ մահանալու է, մահվան թափորի մեջ նաեւ իր հետ լինենք, որովհետեւ չարչարանքի եւ տանջանքի մեջ է, որ երբ որ մարդու կողքին ես լինում, նրա կատարած բերած այդ հարության քաղցրությունը շատ ավելի գեղեցկացնելու է մեր կյանքը, որովհետև հարության միջոցով է, որ Քրիստոս մեզ մարդկանցս ողջերի համար փրկության ազդարարումը կատարեց։ Հարությունը եղավ նաև լրումը այն ամենի, ինչը որ մենք այսօր տոնում ենք, այսօր հավաքվել ենք Քրիստոսին դիմավորելու եւ դիմավորելուց հետո Քրիստոսին չենք լքելու, մինչև որ Տիրոջ հարության այդ ավետիսը ունենանք։ Եվ նաև այսօր, որ ճյուղերն ենք վերցնում, այդ խորհուրդն ունի, սիրելիներ, շատ անգամ մարդիկ պարզապես սովորության կարգով են մոտենում, գալիս են ճյուղ վերցնելու, չիմանալով, թե ինչ են կատարում։ Ճյուղը, սիրելիներ, վերցնում ենք, որ այդ զգացողությունը ապրենք մենք։ Այսօր դիմավորենք Քրիստոսին, ընդունենք Քրիստոսին մեր մեջ եւ Քրիստոսի խաղաղությամբ ապրենք եւ նաեւ չլքենք իրեն, չլքենք առաջիկա օրերին, ավակ շաբաթվա տնօրինական օրերին եւս Տիրոջ կողքին լինենք, որովհետեւ կարողանանք միայն ուրախության ապրումով չլինել իր հետ, նաեւ չարչարանքների եւ դժվարության մեջ Տիրոջ կողքին լինենք, որովհետեւ կարողանանք նրա հարության փառքով նորոգվենք։ Թող Տերը պահապան լինի ձեզ բոլորիդ այժմ եւ միշտ Տեվավիդյանս հավիտենից ամեն։